Նյու Յորքը մնացականյան Մամեդյարով վերջին 1 տարվա հանդիպումների 7-րդ վայրն էր։ Ինչ են քննարկել Հայաստանի ու Ադրբեջանի արտգործնախարարները։ Որևէ նոր բան, ինչպես Նիկոլ Փաշինյանն էր անընդհատ ասում, չեն բերել, հայկական կողմը որևէ նոր բան չի առաջարկել եւ շարունակում է բանակցությունները նախկին իշխանությունների կողմից բանակցված այդ փաթեթի շուրջ, փաստաթղթի շուրջ։ Նյու Յորքյան հանդիպմանը հայկական սահմանին ադրբեջանական դիվերսիան էր նախորդել։ Բացի հակամարտության խաղաղ գործընթացին վերաբերվող հարցերից, արտգործնախարարները նաև այդ դիվերսիայի մասին էին խոսել։ Թե քննարկման որ հատվածը ադրբեջանի արտգործնախարարի սրտով չէր, չգիտենք։ Միայն հայտնի է, որ Մամեդյարովը հիասթափված է հանդիպումից։ Անկեղծ ասած, մի քիչ հիասթափված եմ, եթե ցանկանում ենք առաջ շարժվել եւ իսկապես ցանկանում ենք այս վեճի քաղաքական լուծում, ապա պետք է սկսել իմ սիրած ԵԱԿ-ն բանակցություններից, որպեսզի լինի ինչ որ հիմք, որի վրա կկառուցվի զրույցը։ Այո, մենք բանակցություններ էինք վարում, բայց Մինսկի խմբի համանախագահներն ինչ որ պահի ասացին. Իսկ հասկանում եք, շփման գծում ռազմական գործողություններ են։ Ռուսական Իզվեստիայի հետ զրույցում Էլմար Մամեդյարովը արձանագրել է, շփման գծի լարվածությունը սովորական է, պետք է առաջ շարժվել, ու որպես առաջ գնալու փաստաթուղթ, ոչ ավել, ոչ պակաս, Կազանյան փաստաթուղթն է հիշատակել։ Այն ամենը, ինչ շարադրված էր Մադրիդյան փաստաթղթում 2008 թվականին, իսկ հետո վերանայված տարբերակում 2010 թվականին, ապա Կազանյան փաստաթղթում այս ամենը մշակվում է, բայց փաստացի մնում է բանակցությունների հիմքում։ Մենք միշտ ասում ենք համանախագահներին, մենք ոչ մի տեղ չենք փախչի, պետք է նստել և առարկայական բանակցություններ վարել Երևանի հետ, այն փաստաթղթի հիման վրա, որն այսօր բանակցությունների սեղանին է։ Մամեդյարովին պատասխանել են Հայաստանի արտգործնախարարությունից, թարմացրել նրա հիշողությունը։ Պարզապես թեթևակի հիշեցում անեմ, որ Կազանյան փաստաթուղթը մերժվել է հենց Ադրբեջանի կողմից։ Ղարաբաղյան հիմնախնդրի խաղաղ կարգավորման գործընթացում մենք հետևողականորեն ներկայացրել ենք մեր սկզբունքային դիրքորոշումը եւ մոտեցումները, որոնցում առաջնային նշանակությունի Արցախի անվտանգության եւ կարգավիճակի հարցերը։ Մենք հետևողականորեն առաջ ենք տանում մեր օրակարգը։ Իսկ ինչն է դրված բանակցությունների սեղանին։ Կազանյան փաստաթուղթը, որն ամբողջությամբ բաց չէ հասարակության համար, երբեք չի արտացոլել հակամարտության կարգավորման Ադրբեջանի դիրքորոշումը։ Ադրբեջանագետ Հերմինե Մխիթարյանը ուշադրություն է դարձրել Մամեդյարովի վերջին հարցազրույցի այն հատվածին, որտեղ Ադրբեջանի արտգործնախարարը, ինչպես միշտ, սուբստանտիվ բանակցությունների մասին է խոսում։ Բայց կարծես թե 2018-ի մայիսից հետո բավական հաճախ է այդ մասին հիշում, խոսքը խնդրի կարգավորման փուլային տարբերակի մասին է, այսինքն ադրբեջանցիները միշտ ասում են, պիտի փուլային լուծումը լինի եւ փաթեթում ներառված այդ կետերը տարածքների հանձնում, փախստականների վերադարձ, պիտի փուլային կերպով լուծվի եւ կարգավիճակի հստակեցման խնդիրը այստեղ հետին պլան է մղում։ Սա չի բխում հայկական կողմի շահերից, որպես կանոն մենք միշտ Արցախյան հակամարտության կարգավորման փաթեթային տարբերակն ենք առաջ տարել։ Համենայն դեպս հայտնի չէ, որ բանակցությունների սեղանին այժմ այլ փաստաթուղթ կա դրված կամ Հայաստանը այլ տարբերակ է առաջարկում, բայց շփոթություն է առաջացնում Ստեփանակերտի հրապարակից ու Սոչիից Արցախի պատկանելիության մասին հնչող Փաշինյանի եւ Ալիևի հայտարարությունները։ Երբ համանախագահները իրենց ամփոփիչ հայտարարության մեջ նշում են, որ նորից այդ ժողովրդային խաղաղության նախապատրաստելու այդ մթնոլորտի շուրջ են բանակցությունները ընթանում, տպավորություն է ստեղծում, որ մենք զուգահեռ ընթացող գործընթացների հետ գործ ունենք, հա, մի կողմից կողմերը իրենց ներքին լսարանի համար հայտարարում են, որ օրինակ Նիկոլ Փաշինյանը հայկական լսարանի համար Արցախը Հայաստան է եւ վերջ, բայց շարունակում է բանակցությունները մի փաթեթի շուրջ, որը այլ դրույթներ է պարունակում։ Հայկական կողմն անընդհատ բարձրաձայնում է Դուշանբեում վերելակային պայմանավորվածությունը կյանքի կոչելու հարցը, բայց դրանք համառորեն տեղ չեն գտնում Մինսկի խմբի համանախագահների հայտարարություններում։ Թերեզա Կադայեվչյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։